գլխապտույտներ, հիշողության կենտրոնացման խնդիրներ, հավասարակշռության տատանումներ, սրանք բոլորը կապված են մեր գլխուղեղի արյան շրջանառության խանգարման պրոցեսների հետ։ Թթվածնային քաղցը առաջին հերթին կարող է բերել նման խնդիրների, ինչպես նաև պարանոցային օստեոխոնդրոզը, սեղմումները և արյան մեջ տոքսիկացիան կարող են բերել անհասկանալի գլխապտույտների, հիշողության, կենտրոնացման վատացումների։ Պարզվում է, որ մեր նյարդային համակարգը կամ կարող է գերգրգրվել շատ ծանր նստվածներից ծանր մետաղական աղերի, կամ կարող է թթվածին համապատասխան սնուցում չստանալու դեպքում որոշ միկրոէլեմենտներ, ամինաթթուներ, վիտամիններ, միներալներ, եթե բացակայում են գլխուղեղում, բերում են շեղումների նաև նյարդային էմոցիոնալ ֆոնի։ Ինչպես կարգավորել գլխապտույտները։ Եթե կան անգամ հավասարակշռության արդեն շեղումներ, միշտ անհրաժեշտ է մասնագետի խորհրդատվություն։ Մենք տալիս ենք թթվածնային հատուկ վարժություններ կինեզիոլոգիական հատուկ տեխնիկաների հետ միասին, որոնք բերում են և պարանոցային օստեոխոնդրոզի խնդիրների վերացման, ինչպես նաև ճիշտ մատակարարում ենք սնուցումը գլխուղեղ։ Այսօր առաջարկում եմ հատուկ վարժություններ գլխի աշխատանքը կարգավորելու համար։ Եթե զգում եք գլխապտույտներ, փորձեք հագեցնել թթվածնային քաղցը գլուխ։ Կատարում ենք Aeroflex շնչառական տեխնիկան, բերանով արտաշունչ դուրս, քթով խորը շունչ, արտաշունչ նորից բերանով, չեք շնչում, ուսերը և կեցվածքը ուղում եք և գլուխը շատ դանդաղ մի քիչ իջեցնում եք ներքև ու հետ, մի քիչ ներքև ու ուղիղ դիրք, հետ չգցեք ներքև, ուղիղ դիրք, ու քթով շունչ և արտաշունչ։ Հնարավոր է գլխապտույտը ուժեղան այս պահին, որովհետև թթվածինը մի անգամից գնաց գլխուղեղ։ Հաջորդ շարժումը կատարեք ուղղակի ծայրամասերի ակտիվացում, որպեսզի թթվածինը հավասարաչափ սկսի բաշխվել մկաններում։ Այնուհետև, մյուս կարևոր շարժումը գլխի և պարանոցի համար, դրանք պտույտներն են ուսի վրայից հետ։ Կատարում եք ուղիղ կեցվածքով, արտաշունչ, քթով շունչ, արտաշունչ, որովայնը ձգեք, ուսերը ուղեք թիակները միասին և փորձեք նայել մի կողմ դանդաղ տեմպով, չցավեցնեք և քթով հանգիստ ներշունչ, ու շատ դանդաղ քթով արտաշունչ։ Կատարեք վարժությունները նստած, որպեսզի գլխապտույտներից չվախենաք, որ հավասարակշռությունը կարող է խախտվել։ Եվ հաջորդ շարժումը, որը թույլատրվում է, դա ականջով հասնել ուսագլխեկին։ Իհարկե չեք հասնելու, բայց փորձում եք։ Կատարենք շնչառությամբ արտաշունչ բերանով, քթով խորը շունչ, արտաշունչ, որովայնը ձգեք, ուսերը ուղեք և փորձեք դանդաղ հասնել մի կողմ և մյուս ուսը չբարձացնեք, հայացքով ուղեկցեք շարժմանը, ուղիղ դիրք ու քթով շունչ, ու քթով հանգիստ արտաշունչ։ Յուրաքանչյուր վարժությունը կրկնեք 2-3 անգամ, ընդհանուր տևողությունը մոտ 5 րոպե և դուք կտեսնեք, որքան է ակտիվանում գլխուղեղը։ Բացվում են աչքերը, լավանում է տեսողությունը, միտքն է ավելի ակտիվանում, հիշողությունն է լավանում։ Գրեք, խնդրում եմ, ինչ փոփոխություններ եղան ձեզ մոտ վարժությունը կատարելու ընթացքում, կար արդյոք գլխապտույտի ակտիվացում, թե հակառակ աչքերը պարզվեցին, կրկնեք մի քանի օր, իսկ եթե իհարկե կան ավելի խորացված գլխապտույտներ, դիմեք մեր կենտրոն։